համար մենք նաև անելու ենք հարկային համակարգի արմատական բարելավում, հետևյալ մոդելից ելնելով, այսինքն բյուջեն լցնելու մոդելից անցում դեպի տնտեսվարին խրախուսելու մոդել։ Այն ինչ որ կատարվում է այսօր, դա ուղղակի խայտառակություն է, դա ճնշում է հայ գործարարին։ Մենք առաջարկում ենք բավականին լուրջ գիտական հիմնավորում ունեցող եւ արդեն Վրաստանում իրագործված շահութհարկի զրոյացում։ Այն գիշատիչ գույքահարկը, որ այսօր գործում է Հայաստանում, երբ որ արագ-արագ բազմապատկվում է գույքահարկերի այդ բաները, չափերը, սա ուղղակի անընդունելի բան է։ Ուրեմն առաջին գործերից մեկը անելու ենք այն, որ գույքահարկի այս հարկի ամբողջ էս մեր կոնցեպտի վերանայումը։ Մարդիկ պետք է հասկացանք, դա հարստության հարկ է, բայց ասենք մարդիկ կան, որոնք օրինակի համար նույն կենտրոնում 1993 թվականին ստացել են որպես սեփականաշնորհված բնակարան, նրանք հարուստ չեն, բայց իրենք ստիպված են վճարել անտանելի չափի հարկեր։ Սա մենք վերացնելու ենք։